Շուշան Ստեփանյանի Facebook-յան էջից։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը այսօր ռազմաճակատի ամենաբարդ ուղություններից մեկում կիրառել է մարտավարական հնարքներ, մասնավորապես ադրբեջանական ստորաբաժանումների մոտ ստեղծել է նահանջի տպավորություն։ Հակառակորդը, փորձելով արագ կերպով զբաղեցնել հայկական ուժերի թողած դիրքերը, հայտնվել է ծուղակում։ Այնուհետև հրետանային հուշկու հարվածի արդյունքում ոչնչացվել է ադրբեջանական ստորաբաժանման մեծ մասը։ Մարտադաշտում թողնելով ավելի քան 200 սպանված զինծառայող, հակառակորդը անկանոն կերպով դիմել է փախուստի։